Mektarum Hayastana hyurynkalets Evramiutyan barsastichan bolor ghekavarnerin. Brüsselum el hyurynkalets'in Hayastani nakhagayin u Artgors nakhararin. 2012-in Hayastan Evramiutyun harabertyunere voch miayn hagetsats'ein, aylev artsyunavet, asum e khagakagete. Yev Hayastanyan kogme yev Evropakan miutyan pashtonyanere հստակորեն արտահայտում են այն միտքը, որ Հայաստանի հետ ասոցացման համաձայնագիրը հնարավոր կլինի ստորագրել մինչև 2013-ի ԱԼԳ գագաթաժողով Վիլնյուսյան։ Վիզային ռեժիմի դյուրացման պայմանագիրը ստորագրվեց, ռեադմիսիային սպասում ենք պայմանագրին։ Խոր և համապարփակ առևտրի համաձայնագիր, բանակցությունների բավական մեծ տեմպ, Եվրամիության պաշտոնյաները տարվա ընթացքում բազմիցս ընդգծել են, որ հարաբերությունների դրական դինամիկան Հայաստանի պարագայում կապված է ոչ միայն արտաքին, այլև ներքին քաղաքականության բարեփոխումների ժողովրդավարության մակարդակի հետ։ Դրական արձանագրումները նաև կապված են 2012-ին անցկացված խորհրդարանական ընտրությունների հետ, որոնք գնահատվեցին որպես միջազգային չափանիշներին համապատասխանող մի կողմից և գնահատվեցին նորանկախ Հայաստանում անցկացված որպես լավագույն ընտրություններ։ ՀՀԿ համագումարում պետության ղեկավարի ելույթում ևս քաղաքագետը եվրոինտեգրման հստակ մեսիջներ է նկատել։ Ներքինի ամբողջ բլոկը իրենից ներկայացնում է ևրոինտեգրման գործընթացը շատ հստակ ամրագրված չափորոշիչներով։ Արդյունքում Հայաստանում այսօր քչերն են մեր ևրոինտեգրման տեմպն ու խորությունը համեմատում ադրբեջանականի հետ, ասում է Բեկարյանը։ Ինչի հետ համեմատվում ես, դրան նմանվում ես։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ համեմատությունների հիմնական դաշտը գնում է դեպի Ուկրաինա, Մոլդովա, Վրաստան։ Եվրամիություն թե մաքսային միություն, որն է մեզ համար ճիշտ ճանապարհը, երկու ուղությունների բախում նստկար են Բեկարյանի, չի բխում մեր պետական շահից։ Հայաստանի պարագայում կա շատ բնական մոտեցում. Բոլոր ձվերը մի զամբյուղում չդնել, օգտագործել բոլոր հնարավորությունները։ Մաքսային միության հետ ընդհանուր սահման չունենք, սակայն Ռուսաստանը, Բելարուսն ու Ղազախստանը շատ են ուզում, որ միանանք այդ կառույցին։ Զուտ թղթային միացումն անիմաստ է, պետք է հասկանալ, որն է դրա շահը, ընդգծում է քաղաքագետը։ Եթե մենք սա ենք դիտում ճանապարհը, փորձել հասկանալ, ինչպես է այս հարցին նայում Վրաստանը, ով է խոչընդոտում աբխազական երկաթուղու բացմանը։ Եթե իրոք այդքան մեծ աշահագրգռվածությունը Հայաստանի մաքսային միության անդամ դառնալու, ով է խանգարում նաև ռուսական կողմին և մաքսային միության մյուս երկրներին ունենալ հստակ ներդրումներ Հայաստան-Իրան երկաթգծի կառուցման մեջ։ Երրորդ ճանապարհն ըստ Բեկարյանի Թուրքիան է, և մաքսային միության անդամները, եթե շատ են ուզում, պետք է ճնշում գործադրեն Թուրքիայի վրա բացելու սահմանը։ Կարելի է Եվրամիության հետ ստորագրել ազատ առևտրի գոտու պայմանագիրը, միաժամանակ վերապահումներով միանալ մաքսային միությանը, այնպես, որ մեկը մյուսին չխանգարի։ Սա քաղաքագետի կարծիքով լավագույն տարբերակն է։ Արկադի Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամ լրատվական։